Երեք ստացվեց մեր հանդիպումը, որտեվ ինքս զբաղված էի շատ հրատապ հարցերով, ուզում էի այցելել, բայց որ եղավ շատ արագ պայմանավորվածություն, որ այստեղ հանդիպենք, ես սիրով այսօր ձեզ ընդունում եմ և պատրաստ եմ լսելու ձեր բոլոր հարցերին։ Խնդրեմ։ Նախ սկսեմ էլի ներկայանալ պարոնով, Ոջորյան Հովհաննեսն եմ, ծնվել բնակվում եմ այնտեղ։ Կազմել ենք աշխատանքային ինչ-որ փոքրիկ խումբ մեր բնակչության պահանջը ներկայացնելու համար։ Այն է, որ այսքան տարի նա սկսեմ մի քիչ հեռվից գամ, որ հաճելի չի եղել անցնելուց տենալ այդ աղբանոցը, միշտ բնակի չէին հույսով եղել, որ մի օր փակվելու է աղբանոցը կամ տեղափոխվելու է, որտեղ Նուբարաշենը ասոցացվում էր զուտ աղբանոցի հետ։ Հիմա ինչու այս ընթացքը ստացա, որ արդեն բողոքը ժողովուրդը բարձրացրեց ձայնը, զուտ հոտի պատճառով։ Արդեն որ այնքան ընդլայնվել, որ հասել է մոտիկացել է համայնքին, մենք ամեն օր, օրվա 24 ժամը մեր տները շնչում ենք այդ գարշահոտը, իմ կարծիքով վտանգավոր ու տնավոր այդ հոտը, ու հոտի հետ մեկտեղ ծուխը։ Մենք այս պահին ունենք մեր առաջարկները, հարցի լուծման խելամիտ տարբերակ գտնում ենք, որ առայժմ գոնե ողային ինչ-որ աշխատանքներ կատարվի այդ աղբը, հակվի, գոնե այդ հոտը չշնչենք, ու հետագայում մենք ակնկալում ենք ինչ-որ նոր լուծումներ, աղբանոցի հակման, նոր աղբանոցի կառուցման, այդ էլ ուզում եմ ձեզանից լսենք, ինչ ծրագրեր են եղել, ինչ փուլում են, ու ինչ ակնկալիքներ ունենան ու Նուբարաշենի բնակիչը Երևան քաղաքապետարանից։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ Հովհաննես, այլ առաջարկ կա։ Այս պահին ամենագլխինթիրը պարոն Արիան, հենց այդ հոտն է, գարշահոտն է, որը որ ցանկանում ենք հնարավորինս խելամիտ ժամկետներում։ Եթե կարելի է, եթե հնարավոր է, դիտարկիկներ այն տեսակի հետ տարբերակը, որ աղբատար մեքենաների երթուղին փոխվի, այս պահին իրենք գրեթե Նուբարաշեն համայնքի տարածքից են լույս գործում աղբավայր, եթե հնարավոր է հիմնական ուղղից, մենք նախընտրում ենք դեպի միս կոմբինատի կողմից Ձերևունու տարածքից դուրս։ Կամ գոնե իրանց ներկայիս հիմնական մուտքից ճանապարհը արդեն ընդեր մեկ։ Այսօր պարոն Արեն, ձեր թույլտվությամբ ձեզ ցույց կտամ ներկայիս իրավիճակը, որտեղ դուք բնականաբար տեղյակ եք ընդդերներին, բայց այս պահին ինչ այնտեղ կատարվում, դուք միգուցե տեղյակ չեք, ես հիմա ձեզ ցույց կտամ, թե ուր է եկել աղբը հասել։ Վերևի հատվածի մասին եք ասում, չէ՞։ Այո, եկել է Ճամփիոնի հասել։ Բոլորանից որ բարձացա։ Այո, եթե դեկելի է նա հատվածից մեքենաները մուտք են գործում, ու այնտեղ շատ դեպքում են ճանապարհից շատ մոտ աղբը տապում են ու վերադառնում։ Ինչ բան կան քննարկեք սենակ դեպքում։ Շատ լավ, այլ առաջարկ կա։ Սրանք են հիմնական հարցերը։ Փորձել ենք ավելի Մենք հասկանում, որ այդ ուրիշտեղ չկան նախատեսված։ Եթե այլ հարցեր չկան, պարոն Արեան, դրա համար մենք այդ ամեն ինչ ոնց որ հասկանում ենք, շատ լավ, Տիգրան ջան, որ հնարավոր է լուծել։ Ես գրանցեցի մոտ բոլոր հարցերը, նախ ուզում եմ շնորհակալությունս հայտնել որպես Երևանի բնակիչ ձեր անկեղծ մտահոգության համար։ Շնորհակալ եմ այս հանդիպման համար, որ չմերժեցիք նաև մեր ընտրանքը հանդիպելու։ Շնորհակալ եմ ձեր մտահոգության համար և պատասխանեմ ձեր հարցերին, ձեզ հետ կլինեմ մինչև վերջ անկեղծ, չեմ թաքցնում, սպառիչ և անկեղծ կլինեմ ձեզ հետ մինչև վերջ։ Այս պատկերն է այսօր, այո, սա այսօրվա պատկերն է, ինչին ես ինքս նաև եղել եմ ականատես, դուք իրավացի եք, այն ինչ հիմա ինձ ներկայացնում եք, սա այսօրվա իրական պատկերն է։ Ձեզ հայտնի է Նուբարաշենի ուղղություն, այստեղից է մուտքը հիմա։ Այո, վերև Վոլորանից առաջի ծռվելուց հետո ձախելու։ Որ ճանապարհին վերում են Վոլորանից։ Այո, շատ ժամանակ երբեմն զլանում են խորք գնալ։ Այո, մոտակայքում են շատ։ Դամար ասացի ձեզ հետ կլինեմ մինչև վերջ անկեղծ, որտեղ այնինչ դուք տեսել եք ձեր աչքով և ամեն օր տեսնում եք, ես չեմ կարող այլ բան ներկայացնել, որտեղ դուք տեսնում եք դա, դրա փոխարեն այլ բան ես չեմ կարող ներկայացնել, որովհետև սա իրողություն է այսօր այդտեղ։ Գիտեք, որ միակ աղբավայրն է մայրաքաղաքի վարչական տարածքում, շուրջ 50 հեկտարի վրա զբաղեցված տասնամյակներով, 50-ից ավել տարի ձևավորված բաց աղբավայր,
ընդ որում աղբավայրը ես ազգային ժողովում երբ զեկուցում էի վարկային ծրագիրը հայտարարել եմ, որ իր այսօրվա գոյությամբ չի բարբարարում ոչ մի չափանիշի։ Զուտ աղբավայրերին ներկայացվող պահանջի տեսանկյունից, ինչպես ընդունված է ամբողջ աշխարհում բաց աղբավայրերին ներկայացվող պահանջի տեսանկյունից, որևէ չափանիշի չի բավարարում այս Նուբարաշենի աղբավայրը։ Էկոլոգիական տեսանկյունից այո վտանգ է ներկայացնում, քաղաքաշինական տեսանկյունից այո վտանգ է ներկայացնում, առողջության տեսանկյունից վտանգ է ներկայացնում, հողերի աղտոտման տեսանկյունից այո վտանգ է ներկայացնում, եւ վերջապես որպես այդպիսին բնակավայրի տարածքում տեղակայված, հա, բնակավայրից դուրս չէ Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների միջանկյալ հատվածում է, բնակելի հատվածին հարակից, այնպես որ ուղիղ բնակավայրի տարածքում է, այս տեսանկյունից եւս չի բավարարում։ Սա փաստացի իրողությունն է, փաստացի վիճակն է։ Դուք հիշում եք խորթային տարիներին ձեր բնակավայրի հարևանությամբ ձորից ձախ պիտի կառուցվեր վերամշակման գործարանը, եթե հիշում եք։ Այո, հին գործարանը, որը հետագայում 90-ական թվականներին դադարեցվեց շինարարություն, արդեն սարքավորումները, վառարանները գրեթե ներկրված էին, դադարեցվեց շինարարությունը, այդպես որպես անավարտ շինարարության օբյեկտ մնաց չկառուցված, չիրագործված ծրագիր։ Նրանք սարքավորումները խորթային արտադրության հին սարքավորումներ էին, եվ այդպես էլ այդ ծրագիրը խորթային տարիներին չդարձավ իրողություն, խոսքը վերամշակման գործարանի մասին էր։ Հիմա այս իրողության կոնկրետ լուծման հեռանկարը ես նշեմ եւ անդրադառնամ ձեր հարցերին, թե ինչ կարող եմ ձեզ խոստանալ, ինչ միջոցներ կոնկրետ ձեռնարկել, որտեղ ձեր հարցադրումները այս ժամին վերաբերող կոնկրետ հարցադրումները։ Հեռանկարը որն է։ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Եվրոպական Վերակառուցման եւ Զարգացման բանկի միջև կնքվել է վարկային համաձայնագիր, որ այդ նույն վայրին հարակից կառուցվի ժամանակակից քաղաքային աղբավայր։ Ծրագիրը այժմ վավերացրել է, եւ շատ ուրախությամբ պետք է նշեմ, որ ընդամենը օր առաջ մենք ստացանք պատասխանը Վերակառուցման եւ Զարգացման Եվրոպական բանկից, որ հաստատվել է մրցույթային փաթեթը, եւ մենք կարող ենք արդեն հայտարարել մրցույթը նոր աղբավայրի կառուցման։ Ընդ որում կառուցող, նախագծող, վերահսկող մեկ փաթեթով են ընտրվելու։ Ամենակարևոր փաստը, որ փաթեթը պատրաստ է, ուղարկել ենք բանկ, բանկը տվել է հավանություն, եւ մենք շատ շուտով կհայտարենք մրցույթը։ Ինչ է լինելու, հակիրճ ասեմ, ժամանակակից աղբավայր, պարսպապատված, լուսավորության համակարգով հագեցած, ընդունիչ ճանապարով, ընդունիչ գետով, պահակային ծառայությամբ, կշերքով, երկրորդը, ամբողջը ստորգետնյա հատվածը դառնում է դրենաժային համակարգ, որպիսի ջրերը չկուտակվեն, չախտոտեն տարածքը, հոտի արտանետում չլինի։ Երկրորդը, ամբողջ հատակը մեկուսացվում է, ջրամեկուսացման համակարգ է լինում, հողերը, հետագա տարածքները աղտոտումից հրկելու համար։ Չէ որ այսօր այդ աղբավարի ջրերը հոսում են մինչև Էրեբունի եւ լցվում ջրանցք, եթե նկատել եք, արդեն այն շամբուտների միջով դուրս է տալիս դեպի Էրեբունի տաղամաս։ Այո, ճահճային տարածք է ձևավորվել։ Լուծում է նաեւ այս խնդիրը։ Աղբավայրը ունենալու են նաեւ երկու կարևորագույն գործոն: օժանդակ բոլոր շինությունները եւ գումարած դրան պարտադիր ցողման եւ հողացածման աշխատանքներ եւ տոփանման։ Յուրաքանչյուր ընդունումից հետո պետք է տոփանվի աղբը, ցողվի ջրով, որպեսզի ամբողջապես հոտի խնդիրը վերանա այդ հարցում։ Սա է այս ծրագրի էությունը, 28 հեկտարի վրա մոտավորապես պիտի կառուցվի այդ աղբավայրը, առաջին երկու փուլերն են հիմա կառուցվելու, որը բավարար է քաղաքում օրը 1200 տոննա աղբ դուրս գալու պարագայում, բավարար է, որ նա ընդունի այդ աղբը։ Ընդհուպ հետագայում նա կարող է ծառայել հարակից գյուղերից աղբը տեղափոխելու, ասենք
նվարաշենին հարակից բարձրաշեն եւ այլ եւ այլ ձեր հարակից հատվածները այլևս չախտոտեն եւ հոտը նորից չգա դեպի նվարաշեն։ Սա հեռանկարն է։ Եթե մենք հիմա ստացել ենք, ապա առնվազն այս տարի մենք կհայտարարենք մրցույթները եւ վստահ եմ 1-2 տարվա ընթացքում կմեկնարկի ծրագիրը։ Ինչու սկսեցի ծրագրից։ Այդ նույն վարկային ծրագրի շրջանակներում կատարվելու է Նուբարաշենի այսօրվա գործող աղբավայրի ամբողջական կոնսերվացիա։ Ամբողջապես կոնսերվացվելու է, փակվելու այն աշճանի, այն տեխնոլոգիայով, որ այդ հողերը կարող են հետագայում դառնալ պիտանի եւ օգտագործելի հողեր։ Եղած տարածքը չի օգտագործվում։ Եղածը 20-ը, այո, եղածը կոնսերվացվելու է։ Այս եղածի հարակից հատվածը ավելի փոս, ավելի խորքը, ավելի հեռու, ոչ տեսանելի, շատ ճիշտ նկատեցիք, ոչ տեսանելի, ավելի խորը հատվածն է, փոս հարթածը, որտեղ կառուցվի նոր աղբավայրը եւ սա կոնսերվացվի։ Ինչու սկսեցի հենց հեռանկարից, որովհետեւ հենց այս ծրագրով նախատեսված է գործող այսօրվա բաց աղբավայրի կոնսերվացիա։ Եթե սա կոնսերվացիա չարվի, անիմաստ է մյուսի ստեղծումը։ Սա նորից մնալու է չարիք մեզ համար, բաց երկնքի տակ։ Միաժամանակ կոնսերվացվելու է աչափնյակի հայտնի այդ արտնաբերական հանգույցի աղբավայրը, որտեղ հիմա աղ չի տեղափոխվում եւ չի տեղադրվում այնտեղ աղ։ Սա է հեռանկարը, ինչում ես ամբողջովին։ Ինչ մնում է այսօրվա խնդրին։ Այո, համամիտ եմ, անթակույց ասում եմ, համամիտ եմ այն մտահոգությանը, կետարկետ, որ դուք հիմա հայտնում եք այստեղ։ Որևէ առարկություն չունեմ։ Փաստացի իրողությունը սա է։ Սրան կարող էր գումարվել ավելին, Փարքասու այս տարի այդքան բռնկումներ չեղան, հրդեհի դեպքում շատ ավելի։ Այո, հիմա ինչ եմ ես առաջարկում ձեզ։ Ընդունելով բոլոր մտահոգությունները, ես հենց այսօր կհրավիրեմ ինձ մոտ բոլոր կառույցներին այն օպերատորը, ով այդտեղ իրականացնում է հարթեցման աշխատանքներ, անմիջապես առաջինը քննարկելու առաջին հարցը, որնա տեխնիկան հարստացնի, ուժեղացնի, հարթեցման աշխատանքները դարձնի պարբերաբար, երկրորդը առավելագույնս անել ամեն ինչ աղբը Նուբարաշեն տանող ճանապարհի մերձակա հատվածներից զերծ պահելու։ Համամիտ եմ ձեր հետ, որ այն երկրորդ ճանապարհը, որը բացվել է, որ ավելի մաչելի լիներ սանիտեկի մեքենաների համար, կքննարկեմ հին մուտքի շահագործման խնդիրը եւ առավելագույնս կհանձնարեմ, որ տեխնիկան համալրեն նոր տրակտորներով եւ ամբողջ այդ հատվածը, ինչ որ եկել են դեպի ճանապարհ, տանեն ավելի խորքը, հեռու պահեն։ Երկրորդ խնդիրը, այո, ես այսօր էլ եմ առավոտյան քննարկել, ինչ ռեսուրսներ եւ հնարավորություններ կան առավելագույնս օգտագործեն, որ հողածածկ արվի, ծածկվի հողով այն հատվածը, որը նոր աղբ է տեղադրվում։ Ես մի բան միայն չեմ կարող խոստանալ հիմա, արդյոք ամբողջ ռեսուրսը կբավարարի հողածածկ անելու, թե հարակից հատվածը գիտեմ, այո, թե բավականին մեծ շինախկա թափանցել, որով կարելի է ծածկել, որով նույնպես կարծում կարելի է, եւ քաղաքում այսպես նույնպես շինարարական աշխատանքներ բազմ տեղեր կատարվում են, նույն այդ տեղերից իստումա կարելի է ռեսուրսներ որպես այդպեսին օգտագործել, շինախկը ուղղորդել, շինախկը ուղղորդել, չնայած մենք ունենք որոշումով կարգով շինախպի առանձին, սա կենցաղային աղբի աղբավայր է, մենք ունենք որոշումով շինարարական աղբի թույլատրված աղբավայր, ոչ ոչ Սիլիկյան թաղամասում, նախկին արտնաբերական հանգույցի չհագործող քարհանքների խորշերն են, որոնք ուղղակի ավարտելուց հետո ռեկուլտիվացիա չի արվել տարածքը, մնացվել են այդպես խորը խորշեր։ Հիմա դա, հիմա երկրորդ խնդիրը, որ ես պիտի հստակ ինձ մոտ քննարկեմ եւ առավելագույն ռեսուրսը գտնեմ, ինչ են անելու, որ առավելագույնս կարողանան հողեծածկով, շերտով ապահովել գոնե այն հատվածը ծխացող շատ, որը դա բերում է դեպի Նուբարաշեն։ Երրորդը հին մուտքի վերականգնման հարցը։ Այսօր եւ այդ կդասնեմ ինձ մոտ քննարկման առարկա։ Ես կհրավիրեմ երկու օպերատորներին, Սանիտեկ ընկերությանը եւ այն ընկերությանը, ով
ստանձնել է աղբավայրում հարթեցման աշխատանքներ։ Կաշխատեմ առավելագույնս գտնել ճանապարհներ, որպեսզի մենք կարողանանք մեղմել վիճակը։ Իսպար վերացնելը, վստահեցնում եմ ձեզ, սուտ կլինի։ Հնարավոր չէ։ Դուք ամեն օր եք տեսնում այդ վիճակը, Տիգրան ջան։ Ես փորձեմ։ Ես մի առաջարկ եմ ունեմ։ Համեցեք։ Դուք ասեք իշխանովա խելամիտ։ Ասեն, եթե դուք այս տարի տենդեր հայտարարեք, չգիտեմ, մյուս տարի մեկը շահի, սկսի շինարարությունը, ես երկու տեսնեմ ոնց այդ ամեն ինչ տեղ։ Ու այդ ձգվի մոտ 2-ից 3 տարի։ 2 տարի հաստատ։ 2 տարի հաստատ։ 2 տարի էլ որ չեմ ցածնում, 2 տարի։ 2 տարի էլ որ այս տեմպերով նույն աղբերեն ցածնում տեղը։ Էդի արդեն չգիտեմ, մեր տանդեմն են վերելու լցը։ Ես առաջարկում եմ։ Ուժելի քաղաք, ես չեմ ուզում ասեմ տարեք ավան լցրեք, աջապնյակ, չար, ուրիշ չեմ ուզի ոչ մեկ այդ տեսանը տեն, բայց քաղաքում ուժելի մի հատ զորակ չեն կարակնեմ ժամանակավոր լցնենք այդտեղ։ Հետո կծածկեն հողով, հետո կծածկեն։ Հովանես ջան։ Ուղղակի կարիմաստ է, երբ սկսեն շինարարական աշխատանքները։ Եկեք 2 տարի է սպասենք ինչ։ Սպասեք, հոյի։ Երբ սկսեն շինարարական աշխատանքները տենդեր հայտարարելուց հետո եւ երբ հաղթողը արդեն իհարկե սկսի աշխատանքը, այդ ընթացքում նույնպես աղբը վերելելու ու բարաշենում։ Պատասխանեմ ձեր հարցին հստակ։ Պայմանավորվել ենք, որ մինչեւ վերջ անկեղծ ենք լինելու։ Այո։ Այո, երկրորդ աղբավայրը չկա Երևան քաղաքում։ Մեկ հատը տարերայնորեն հետո կազմակերպված ձևավորվել էր տարերայնորեն, բայց 98 թվականին մենք տվեցինք դա քաղաքապետի որոշմամբ կարգավիճակ աչապնյակի աղբավայրներ։ Տեղանք այն ժամանակ թվում էր, թե անվնաս էր, հեռու արտնաբերական հանգույց քաղաքի ամենածայրամասը, բայց ինչպես նկատում եք, այսօր Նուբարաշենից վատ դա դարձավ չարիք մեր քաղաքի գլխին։ Դրա համար արագ սահմանափակեցինք այդտեղ արդեն աղբի տեղադրումը, դարձեցինք անթույլատրելի, վերջերս մեծ ծավալի հողի ծածկույթով փորձեցինք մարել, ստացվեց մարել այդ բռնկված վիճակը, այնտեղ էլ աղբ չի տեղափոխվելու։ Նոր աղբավայրի հնարավորություն քաղաքում, անկեղծ ասեմ, քաղաքի տարածքում չկա։ Սա միակ աղբավայրն է, որով սանիտեկ ընկերությունը նաև պայմանավորվածությամբ պիտի աղբը տեղափոխի այդ աղբավայր։ Այո, 2 տարի կտևի։ Առնվազն 2 տարի կտևի այդ շինարարությունը։ Հիմա, եթե ես խոստանամ, որ քաղաքի այլ հատված կարելի է դարձնել աղբավայր, ես ձեր հետ չեմ լինի անկեղծ, որովհետև դա անթույլատրելի այլևս։ Դուք իրավացիք ձեր հարցադրումը, ես անկեղծ պատասխանում եմ։ Դա հնարավոր չէ։ Մենք պիտի առավելագույնը, այո, ամեն ինչ անենք այս եղած վտանգները չեզոքացնելու համար։ Հիմա գոնե լծածը հողով ծածկել։ Համաձայն եմ։ Իսկապես անելային։ Տիգրան ջան, ընդունում եմ մտահոգությունը, հիմա ասում եմ, մեր ամբողջ ռեսուրսը, էներգիան պիտի ծածենք, ընդհուպ նաև գրունտային հողերով, այդ մեծ կատլավաններից։ Մոտակա շրջակայքում ռեսուրսներ կան, որոնք որ կարծում եմ գրունտային հողերով, որոնք տեղափոխվում են այլ վայրեր, տեղափոխենք այդտեղ, գրունտային հողը անվնաս բան է, ծածկ անենք այդ գրունտային հողերով այդ հատվածները։ Պարոն Արեն, արդյոք առաջին օրը քաղաքապետից լիազորված անձ եւ դծավ ազգան Հովանես, հա՞։ Արոնյան Հովանես։ Այո, ինքը բայց մենք քննարկեցինք, խոսեցինք եւ մեզ համոզիչ պատասխան տվեց, թե հենց հաջորդ օրվանից, այսինքն 3 օրվանից պետք է սկսել աշխատանքներ, մեզ կօգնել, մեզ կաջակցել։ Անգամ ինքը ցանկություն հայտնեց գալ, որպեսզի դառնա Նուբարաշեն համայնքում, ինքը մեզ հետ բնակվի, մեզ օգտաշնչի եւ խնդիրը լուծում դա, բայց ցավոք մենք 3 չտեսանք, որից է գործողություն։ Այդ իսկ պատճառով շարունակվեց մեր ակցիան եւ պահանջեցինք ձեզ հետ հանդիպում։ Մենք նաև պահանջենք տարածքային կառավարման նախարարությունից, որպեսզի լինի ներկայացուցիչ, ուղղակի հասկացանք, որ երևի չի ստացվել, բայց մենք ձեզ վստահում ենք, ձեզ հարգում ենք, դրա համար մենք պահանջեցինք ձեզ հետ, որ դուք գայք այնտեղ, բայց հետո մեզ միջնորդություն ներկայացեցին, ասացին, որ մենք գանք ձեզ մոտ, մենք հարգեցինք, ճանապարհը բացեցինք, ակցիան դադարեցեցինք այնքան ժամանակ, մինչև գանք ձեզ հետ հանդիպենք, որպեսզի մեզ սպառիչ պատասխան լսենք։ Շատ լավ։ Այս պայն մեր ձեր կողմից ներկայացված այդ ամբողջ ծրագիրը, կարծում եմ, դա է ողջունել է ու շատ լավ է։ Միայն խնդրում եմ ձեզ,
պարոն Արայան, հետևական լինի, որտեղ կարծում եմ այս ընթացքում պետք է նույնպես լիներ, այդ process-ը ինձ թվում է նույնպես պետք է լինել էր, քաղաքապետանի կողմից կարծում եմ, որ հետևական լինեն, որ այդ մինչև այս վերված այդ աղբը թափվելու հետևից հողով ծածկվել կամ ինչ-որ մեկը, չեմ կարծում, որ այնպես է պայմանություն, որ տարեք ոնց հարմարա թափեք, բնականաբար այդպես չի։ Խնդրում եմ լինեք հետևական շատ խստորեն, պարոն, եւ այս խնդիրը այդ հողի ծածկման շինարարական տեխնիկայով արդեն սկսել է մոտակա, չգիտեմ, աշխատանքային շաբաթից։ Ահա, սկսվի, որ մենք տեսնենք արդեն, որ ինչ-որ մի բան կատարվում։ Մենք ձեզ ներս եմ ասում, վստահում ենք, հավատում ենք։ Աչքին ոչ հաճելի իրավիճակը, թե կուզեն ճանապարհի ցելաֆոնները ծառերից, դա անցել է երկրորդ փուլ։ Առաջնային այդ հողն է։ Որ չէ, դի կարաս տենաս ձեն չհանես, համբերես, 5 տարի էլ կսպասենք, այտենց որ հոր չկար, կարողա ձենը չանենք, հա, զիբիլի մեջով ասնենք, գնայինք դու, բայց զուտ հարց եկել է, տանդ մեջ չսկրում, նստես էդ հոտը շնչես։ Ես դի արդեն ընդանել եմ։ Պարոն, եթե ժամանակը գտնեք, չգիտեմ, ձեզ հետարկության համար դուք մի հատ շրջակա, հա, շրջակ ու բարաշրում, դուք ինքներդ կհասկանաք ինչու մասնավոր դուք։ 24 ժամ։ Աղբավարից մոտավորապես 1.5-2 կիլոմետր հեռավորության վրա ես ինքս եմ ապրում, ուղղակի պատուհան բացել անհնարին է տան մեջ։ Ուղղակի անհնարին է։ Մինչ ինձ հասնելը արդեն բավականին բնակիչներ կան ու ամբողջ Նուբարաշեն համայնքով է տարածվում մոտը, ոչ թե միայն վերևի հատվածում, մեջտեղի կան էլ ամբողջ Նուբարաշեն համայնքով։ Շատ լավ, Տիգրան ջան, պատասխանեմ ձեր մտահոգությանը կոնկրետ։ Այո, վերջին անգամ խոստովանում եմ, 10 օր առաջ կլինի, եղել եմ այդ հատվածում, եկել եմ Նուբարաշեն այլ հարցով շրջայց, պարզ ասեմ, եկել եմ սանիթեքի աշխատանքը տեսնելու տեղը։ Բավականին բարվոք էր, ի տարբերություն նույնիսկ կենտրոնական, անկեղծ ասեմ, բավականին բարվոք էր ներքին աղբանությունը ու Նուբարաշեն աղբանությունը եւ ներքին։ Եկել գնացել եմ մինչև, պատկերացրեք, այն ձորը, որ կա մի ժամանակ սարքել էին աղբանոց բնակիչները, ամենավերջի փեշը, որից հետո շարունակում ես դեպի Բարձրաշեն։ Մի ժամանակ լավ աղտոտում էին, փոքրիկ ձորակ կա, չէ՞, որ բաժնում, այո, փոքրիկ մի ձորակով անցնում ես ու գնում ասֆալտապատ, թեքվում ձախ դեպի Բարձրաշեն տանող են գոգավորությունները։ Պատկերացրեք, հասել եմ մինչև այդտեղ, եկել եմ եւ ասել եմ, Նուբարաշենի ներքին աղբանությունը շատ ավելի կանոնավոր էր, քան քաղաքի որոշ վարչական։ Այդ տեղից վերջին անգամ 10 օր առաջ, դա այն ժամանակահատվածն էր, երբ որ արդեն վճռական ես որոշում էի ընդունել, որ պետք է արդեն դուժի ենթարկենք սանիթեքին, ամբողջ քաղաքը, եւս մեկ անգամ իմ աչքով տեսնելու ցանկություն ունեցա նպատակը, եւ կանգնել եմ առաջի հենց բանին, ոլորանին ու նայել ամբողջ այդ տեսարանը իմ աչքով։ Այո, ինչ որ ասում եք, դա ակնառու է, ակնհայտ է, թաքցնելու բան չի։ Այլ բան ձեզ համոզել չեմ կարող, ասել ոչ, գիտեք, դուք ասում եք մի բան, բայց իրականում այնտեղ այլ բան է, ասում եք այն, ինչ իրականում այնտեղ կա։ Հիմա, անկեղծ ասեմ, որ Տիգրան ջան, ես անձամբ լինելու եմ այդտեղ, ես պարտավոր եմ լինելու, ցուցումներս, հանձնարարականներս տալուց առաջ ես պիտի իմ աչքով ևս մեկ անգամ գամ տեսնեմ, ու տեղում հասկանամ, որին, որ պատասխանատուին ինչ հանձնարարել։ Ես անպայման առնվազն մինչև կիրակի օրը վաղը կլինեմ տեղում, ոչ մի զլանալու բան չունեմ, կոորդինատները կթողեք, գալուց առաջ իրար հետ կլինենք, վարչականի ղեկավարին կասեմ, երեկամբորջ երեկո կապի մեջ եմ եղել, անպայման, ոչ թե ցանկություն չեմ ունեցել, երեկ երեկոյան ես պիտի գայի, բայց այստեղ հրատապ հարցեր առաջացան, քննարկելու ինձ մոտ, մինչև ժամի 11 անց կես դեռևս քննարկում էր ինձ մոտ, ես չէի զլանա ձեզ հանդիպելու տեղում, խնդրում եմ ճիշտ հասկացեք, նման ամբիցիա չունեմ, նման ինչ-որ բանով չեմ տարապում, այո, ես գալու եի վիճակը տեղում տեսնելու եւ ձեր անհանգստությունը տեղում ձեզնից լսելու։ Հիմա ստացվեց այսպես, որևէ խնդիր չեմ տեսնում, սա էլ է հանդիպան ֆորմատ, սա էլ է հանդիպան ձև, ես ինքս երեկոյան հենց որոշեցի իմ մեջ, որ առաջին գործը, որ պիտի սկսեմ առավոտից, դա ձեր հանդիպումն է լինելու ձեզ հետ, ես կլինեմ տեղում պարտադիր։ Այսօր զուտ պատճառաբանված որոշակի
պարտականություններ ունեմ դրսի հետ կապված քաղաքում, ես վաղը անպայման գալու եմ տեղում հստակ միասին բոլոր պատասխանատուների հետ, բոլոր կոնկրետ հնարավոր առավելագույն միջոցառումները տեղում հանձնարարելու։ Ես մի անգամ եւս պիտի հրավիրեմ մարդկանց, ձեր ասած հարցերը իմ աչքի առաջ են, մեկ առ մեկ որտեղ ինչ ռեսուրս ունենք, շատ իրավացի ես, գոնե առավելագույնը անենք, գոնե առավելագույնը, որտեղ 50 տարից ավել կուտակված խնդիր է, հիմա գոնե առավելագույնը անենք, մեղմենք վիճակը, դուք շատ ճիշտ եք, գոնե շինարարությանը զուգահեռ, սա այսքան վտանգ իրենից չներկայացնի, մինչև որ ծրագիրը կավարտվի, պայմանավորվենք այսպես։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Թույլ տվեք, ես անկեղծ իմ շնորհակալությունը հայտնեմ այս մարդավայել խոսակցության համար, շնորհակալ եմ ձեր վերաբերմունքի համար, շնորհակալ եմ ձեր մտահոգության համար, առանց ձևեր թափելու պարզ ասում եմ, դուք ասում եք այն, ինչ իրողություն է իրոք, ինչը մտահոգիչ է։ Ոչ, դա մտահոգիչ է, բայց պիտի խնդրեմ ձեզ, մենք իրար հանդեպ լինենք ողջամիտ փող ընկալմամբ մթնոլորտում, ողջամիտ հասկանանք իրար հետ, որ ես առավելագույնը այսօր չեզոքացնել ամեն ինչ, չեմ կարող խոստանալ, դուք իրավեցի այք, գոնե առավելագույնը մեղմացնելու խնդիրը լուծեք։ Այդ խնդիրը շեշտեցիք, որ արդեն այդ խնդիրը կլուծենք։ Գոնե առավելագույնը մեղմացնելու խնդիրը մենք լուծենք այդ մտահոգությունը բնակչի մոտ վերացնելու համար։ Հաճան։ Գիտեք, այո, խնդիրը կուտակված է տարիներ շարունակ, ինչ որ ամեն ինչ կուտակվել է իրար վրա այդտեղ, և օպերատորը, որը իրականացնում էր հարթեցումը կամ աղբի հեռացումը, այս ամենը, այո, կարելի էր նաև քայլեր անել ժամանակին շատ ավելի կոնկրետ, որ այսքան չսրվեր խնդիրը, մարդիկ այսքան չմտահոգվեին, կարելի էր ինչ-որ բաներ անել, որ չի արվել ընթացքում, այստեղ էլ լինենք անկեղծ, այնպես չի, որ ամեն ինչ արվել է 100% ամենօրյա խստապահանջ ռեժիմով, եթե ամենօրյա բաց շահագործման, մի մոռացեք, որ ինքը որպես աղբավայր որևէ չափանիշի մեջ չի տեղավորվում, սա ես եղա անկեղծ մինչև վերջ, չի տեղավորվում, գոնե այս եղածը ինչ-որ մեղմացուցիչ օպերատիվ մշտական աշխատանք օպերատորը աներ, մյուսը աներ, այսքան չէր սրվի վիճակը, ամենայն դեպս փորձենք այս կարճ ժամանակահատվածում մենք ամեն ինչ իրար հետ անելու, պիտի խնդրեմ կոորդինատ թողնեք ինձ, հա, իմ օգնականի մոտ, հեռախոսներ մշտական կապի մեջ, եթե այսօր ես չհասցրեցի, եթե չհասցրեցի օրվա վերջ, վաղ անպայման ամբողջ խմբով լինելու եմ այնտեղ, պայմանավորվեցինք, սպասենք աջակցություն, տեղում հանդիպենք, որևէ խնդիր չկա, վարչականի ղեկավարին էլ կհրավիրեմ միասին մարդավարի փոխադարձ հարգանքով և ողջամտությամբ փորձենք ամենաշանակ, դուք պարզ հասկացաք, միանշանակ սկսել չինարական տեխնիկան մտցնել այդ ամեն ինչը, փորձենք առավելագույն անել, փորձենք առավելագույն ամեն ինչ անել, ես եմ շնորհակալ, կթողեք